Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 4-ից 8-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 143 դեպք, այդ թվում 8-ը նախկինում կատարված։ Մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 40, անձնական ունեցվածքի գողության 26, խարդախության 20, թմրամիջոցի հայտնաբերման 8, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 5, սպանության սպառնալիքի 4, անձի առևանգման գույքի դիտավորությամբ ոչնչացման, Հուլիգանության և ծեծի երեքական, բնակարանային գողության յուրացման կամ վատնման, զենքզինամթերքի արգրավման, ապօրինի ծառահատման, բնակարանի անձեռնմխելիությունը խախտելու և ինքնիրավչության երկուական, կողոպուտի, պետական հասարակական ունեցվածքի գողության, պաշտոնյական կեղծիքի կամ անփութության, դրամահավաքության, փաստաթղթի կեղծիքի արդարադատության իրականացմանը խոչընդոտելու, պետական սահմանն ապօրինի հատելու և թմրանյութի կամավոր հանձնման մեկական դեպք։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած 7 հետախուզվող կամավոր ներկայացել է 4-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, մարմնական վնասվածք հասցնելու և բնակարանային գողության 2-ական ու ավտոմեքենա փախցնելու 1 դեպք։ Անցած 4 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 50 պատահար, ինչի հետևանքով 8 մարդ զոհվել է, 78-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։